Բացեցի պատուհանը սեկա ոթը դե լավաթը չէ հեմի ձևա չգար Դուր եկա բարևն ու բույսրի հոտը դե եկա վաղտ ուսկալու ձևը չգար Նա մերտվը պակվել էր վիխտնուվ խոտը ուղեղս գծել էր ինձ վիխը չտար Այդ վանը լինի տոգում վեշնել մոտս ես ձևարի բացեցի դու եմ ատար Մտար դե նայ իմ աշխը մենակ իմ պային չեմ ուզե կյանքում ընլեմ ուրիշի հացին բայիս բայ շայս մեջ գտնում եմ ոսկոր կյանք թե տարավ թայիս ամիսներ ապրիլու մայիս բայց ապրելու սեպտեմբեր չի լում տապալեց արքայիսը մի կարաս հարցնես լավ ես ու հապատաս հայիս լավասակ դրությամբ ներկայիս հապակի մրքերը արի ինձ հիվանդատես արի որ ինձ հանդիպես որտև ես գրում եմ մտքերս հիվանդիպես գերողը կտանի քեզ տուն հապակի մրքերը արի ինձ հիվանդատես արի որ ինձ հանդիպես որտև ես գրում եմ մտքերս հիվանդիպես գերողը կտանի քեզ տուն լավ էր ավելի պատասակ դուսը մարդկանց մոտ պակաս է լավ որի հույսը դա կասեն ըտնշի մենակ մի երկուսը պամյուսը տեղ ունին ուստել ու ռուսը մենք ոտի վրա քանի խփում ապուրսը փոխանակ դնելու սելակ ու գից ուղիղ մտածում եք քառակ ուսի ուսերին քառակի ծանրա բերը լերները տապեն վերը քորանա լուսը դու կոտրվի ձեռը տիշկա էլ ասե քանի հլը չի մեռը նստելով դիվանին աչու ծախերել լիֆտերում շռելու քարերը քերել փողերը շփել դե բախտները բերել քաղաքում շունը չի ճանաչում տերել իտոգում ունենք մենք են ինչ ունենք հիմա դու մեղավոր ես թե զո գնա պոլի արամոլի ու կլնես քեզանից գող ե ցերեկը կծում են քող գիշերը ջանները կծում են դող այդ դողը տա ոնել թե տողըս լսողած ես հողը դնելուց քիչ սպասում հողը ե հապակի մրքերը արի ինձ հիվանդատես արի որ ինձ հանդիպես որտև ես գրում եմ մտքերս հիվանդիպես գրողը կտանի քեզ տուն հավաքի մտքերը արի ինձ հիվանդատես արի որ ինձ հանդիպես որտև ես գրում եմ մտքերս հիվանդիպես գրողը կտանի քեզ տուն տունը շատ ակա տենց կմնաս տակը թե ձեն սական չիտ գալի սամոտիկ քեզ կմնա անծանոթ բարերիս կեսը թե հակի փոշիկը հարմարավոտիտ հասի հետևից հոտիտ գլխի կարդամ ավետարանը կամ թե կուզնատացը դու մեկա տալու ես զորիտ միջը մեխը որիտ կստիպի չսիրես սաթորիտ Եթե դիտարկենք ռեպը որպես առանձինաց հետո ես ապեի արենացիստ եմ ու չի աշխատելու վրես դրա ցանկացած ցանցա ես չեմ տենում ձեվա չապ չունեմ ես սիստեմ ես հիվանդացած եմ չի աշխատում ռեակցիան իմ ֆրակցիան իմ բարերն ու տեծերի լիստեր ու ֆիկ թե դու կտենաս կյանքումը տակցան իմ տակցան եմ բիթը դու բթերը դիստե տակցան եմ քեզ խորը հարցն եմ ոնց ա օրդ իմը հիվանդա անտանելի քորա գալի լեզուս տահավորա դրա համար մեկու մեջ բարերս չորա դրա համար մեկու մեջ հայացքս կորած դրանից էլ փայը իմ աղիա բորակ մեզ էդ է պետքա բորակ նոր տեղից է ճամպեն կորացող գրուգոմ է փոսեր են փորած խոր մտքերի ձենը տա դողացող թե մորացող ես քեզ հաջողություններ նոր անոր հաճելի խոսակցություն չեր ես խորացնող էր ու մտածած տող արտող չկար է փող առնող հավաքի մրքերը արի ինձ հիվանդատես արի որ ինձ հանդիպես որտև ես գրում եմ մտքերս հիվանդիպես գրողը կտանի քեզ տուն հավաքի մրքերը արի ինձ հիվանդատես արի որ ինձ հանդիպես որտև ես գրում եմ մտքերս հիվանդիպես գրողը կտանի քեզ տուն գրողը կտանի քեզ տուն գրողը կտանի քեզ տուն գրողը կտանի քեզ գրողը կտանի քեզ